նրանց վերաբերյալ իր դիրքորոշումը արտահայտել։ Վերջ, ուրիշ ոչ մի նպատակ չկա։ Ոչ թե ոչ նպատակ կար, որ մարդիկ ինչ որ այլ գործողություններ անեն, ոչ։ Նպատակը դա է, շատ պարզ է, իսկ այստեղ ավելի շատ հստակ է։ Հաջորդը։ Դուրս եք եկել դատական նիստերի դահլիճից։ Այո։ Բայց ինչու՞։ Որովհետև երկու անգամ ես ձեզ չեմ ուզում ընդհատեմ, նայում եմ ձեզ, ձեր ուշադրությունը այնքան ձեր խոսքին ա տրված, որ ուշադիր չեք գնում դատական նիստերի դահլիճում ինչ ա, ու ձեր խոսակցությամբ շեղում եք թե դատարանը և թե վարորդի մասնակիցներին։ Չեմ շեղում, ասեք, հա։ Օպերատորների հետ պայմանավորվածություններ կան, նայում ենք մեր հետախույզին, ասում ենք բաները լավ։ Շատ լավ։ Բազմիցս այդ թեմային անդրադարձել եմ, դատական նիստերի դահլիճում տեղի ունեցող դատավարությունը ձեր լրագրողական գործունեությունից առավել կարևոր է, հետևաբար դատական նիստերի դահլիճից մինչև այսօրվա դատական նիստի ավարտը։ Քանի որ վկայակոչեցիք նաև ինձ շեղել, ես ուզում եմ պնդել, որ ինձ չեն շեղել, և խնդրել դատարանին մի փոքր մեղմել որոշումը, որովհետև որոշումը չի փոխվելու, հարգելի պաշտպան, շեղումն էլ առնվազն այն, որ ձեր խոսքը ընդհատվեց առաջին ընդհատման ժամանակ, երբ որ դատարանը փորձեց առանց խոսքի միջամտել, դուք ինքներդ պտտվեցիք այն կողմ և ձեր միտքը ընդհատվեց, ընդ այդքանը հերիք էր, նաև իմ ուշադրությունն ա շեղում ձեր ելույթից, ինչը բնականաբար ձեր համար ևս ավելի կարևոր է։ Շնորհակալություն, եթե չի փոխվելու դատարանի որոշումը, շարունակեմ իմ խոսքը։ Վերադառնամ